Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Արման Սիմոնյանին, ով տարիներ շարունակ մի շարք այլ քաղաքացիների հետ պայքարում է Արջին բանկի ղեկավարության դեմ, որպեսզի վերականգնեն իրենց խախտված իրավունքները։ Մասնավորապես Արման Սիմոնյանը եւ շուրջ 500 աշխատակից 2012 թվականից մինչ օրս պայքարում են, որպեսզի վերականգնեն իրենց իրավունքները այն առումով, որպեսզի նրանց վարձատրվեն իրենց արձակուրդային գումարները, որոնք բանկի ղեկավար կամայականորեն որոշել է չտրամադրել։ Թե մասնավորապես ինչ դռներ են թակել քաղաքացիները եւ ուր է այս պահին հասել գործը, կներկայացնի մեր հյուրը։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Սիմոնյան, ինչպես ներկայացրեցինք մեր հեռուստադիտողին, խնդիրը ըստ էության Արջին բանկի ղեկավարության հետ է կապված, հա։ Կմանրամասնենք համառոտ խնդրի էությունը, ապա անցնենք հաջորդի այլ հարցերին։ Շատ բարի, ուրեմն 2012 թվականից մենք պայքարում ենք Արջին բանկի ղեկավարության դեմ վերականգնելու մեր խախտված իրավունքները։ Ինչու՞ն է կայանում հարցը։ 2010 թվականին աշտանկային օրենսգրքում տեղ ունեցած փոփոխության արդյունքում ավելի սահմանվելին ավելի բարենպաստ պայմաններ աշտակիցների մասով եւ գործատուները պարտավոր էին այդ ուղղորդվել այդ աշտանկային օրենսգրքով, այսինքն հարցը ինչու՞ն է։ Մեր խնդիրը, բարձրաձայնած խնդիրը կայմնարանում մենք մեր չօգտագործված աշտանկային արձակուրդային օրերի գումարների հետ վերադարձի ստացման մասին է։ Այսինքն մենք գնացել ենք արձակուրդ, շուրջ 500 հոգի աշխատակիցներ, արձակուրդային օրերը չենք օգտագործել, վերջնաաշխատի ժամանակ մենք պահանջում ենք վճարել մեր չօգտագործած աշտանկային օրերը, արձակուրդային օրերը, սակայն բանկը կտրականապես հրաժարվում է։ Ինչով է հիմնավորում հրաժարվելու փաստը։ Ոչ մի բանով։ Հիմնավորումը իրեն համար չկա։ Ինքը ինչ-որ մի փաստաթուղթ, քանի որ մենք ժամանակին գոյություն ուներ աշխատանքի սոցիալական աշխատանքի պետական տեսչություն գոյություն ուներ, մենք դիմել էինք աշխատանքի պետական տեսչությանը, ստուգումներ իրականացրեցին բանկում եւ ինչ-որ մի լոգոզված պատասխան մեզ տվեցին, որ բանկը կարող է վճարել, կարող է չվճարել։ Եթե դուք ուզում եք վերականգնել ձեր աշխատանքային իրավունքները, դիմեք դատարան։ Նմանատիպ հարցով մենք դիմել ենք տարբեր ազգերի, Կենտրոնական բանկ, Ֆինանսների նախարարություն, Մարդու իրավունքների պաշտպան, տարբեր կառույցներ, որ որևիցե միտեղ մենք հարցում չենք ունեցել, սակայն 2012 թվականին մի խումբ աշխատակիցներ 3-4 խումբ կազմելով դատական հայց բանկին ներկայացրեցինք բանկի դեմ եւ մենք շարեցինք այդ դատը։ Մեր 3 աշխատակիցները բանկը վճարեց այդ գումարները։ Չօգտագործված արձակուրդային օրերը վճարեց։ Եվ դա մեզ համար դարձավ նախադեպային։ Ու սկսեցինք տարբեր խմբերով մտնել դատաներ։ Բանկը գիտակցելով հանդերձ, որ արդեն խնդիրներ ա ունենալու, սկսեցին մեր դեմ պայքար, օգտագործելով տարբեր, հիմա կարող ենք բարձրաձայնել դա, տարբեր լծակներ օգտագործելով, ճնշումներ դատավորների վրա, վերինացիաներով, չգիտեմ ինչ-ինչ միջոցներով, մեր ղեկավարությունը նկատի ունի։ Այո, այո, այո։ Բանկի սեփականատերը Հայաստան Հանրապետության բոլորն են գիտեն ով է, բանկի խորհրդի կազմը գիտեն ովքեր են։ Այնպես որ կար միջամտություն դատարանների նկատմամբ, որոնք մերժում են մեր դատական հատերը։ Չունենք այլևս որևիցե մի դատական ակտ, որը ի օգուտ մեր աշխատակիցներին կայացած լինի։ Այսինքն մենք ստեղ տեսնում ենք խնդիր, որ սա զուտ անձագործություն է, համակարգված ձևով պետության հանդեպ կատարվող անձագործություն է սա։ Ինչու պետության դեպ, ես փաստացի օրինակ բերեմ, եթե միջին աշխարհով մենք նայում ենք 500 հոգու չվճարված արձակուրդային գումարների մասով, մեծ թիվ է կազմում, դա միլիարդներից ավել է։ Ես ին մասով եմ ասում, 6 միլիոնից ավել, դուք պատկերացեք թվաբանություն մարդ ունենք, որ 18-20 միլիոնի հասնում է չվճարված արձակուրդային օրերը, դա կապված օրերի քանակից, քանի որ չի օգտագործել եւ նաեւ իր ասելբավեցած պաշտոնից։ Ես բանկում աշխատել եմ, մասնաճյուղեր համակարգման վարչական պետի տեղակալ եմ եղել։ Նախկին իշխանությունների օրոք մեր պայքարը որևիցե արդյունք չի տվել։ Ջատագորված, ոգևորված Հայաստան Հանրապետություն տեղ ունեցող փոփոխություններով, հեղափոխությունով մենք դիմել ենք պարոն վարչապետին։ Պարոն վարչապետը մեզ լսել է, մեր
նամակը մակագրել համապատասխանացիաներին, ու համապատասխան ասեմ կենտրոնական բանկ, արտադրության նախարարություն, պետական եկամուտների կոմիտե, բոլոր ացաններով ունենք ազգային անվտանգության ծառայություն, լրիվ տեղերով նամակների պատասխանները մեզ եկել է, բացառության պետական բոլորը ուղղորդել են մեզ, բոլորը ուղղորդել են դատարան, գնացեք դատարանով ձեր հարցերը լուծեք, բայց դատաներ մարդում չունենք, իսկ պետեկամուտները պարոն Փաշինյանի անձնությամբ ստուգումն իրականացրեց բանկում, իրականացրեցին ստուգումներ բանկում, մենք ունեցանք արդյունք, պետեկամուտները արձանագրեց իհարկե իրենց ժամանակահատվածը վերջի 3 տարին, այսինքն իրենք անցկացնում էին անցած տարի 2019 թվականին ստուգումները, իրենք հետ պետք է գնային 3 տարի, 3 տարուց ավել իրենք իրավունք չունեին ստուգումները իրականացնելու, որտեղ հանձնանական այդպեսին է կարգը օրենք այդպեսը։ Եվ թեկուզ եւ այդ պարագայ պետեկամուտները արձանագրեց խախտումներ բանկի կողմից չվճարված արտագործային օրերի մասով։ Ու ես որ դա ասում եմ միլիարդների հասող, ու մինիմում 500 միլիոնի կարգի։ Դե փակ ինֆորմացիա եղա, ինչ որ կանալներով մենք կարողացել ենք դա ճշտել, անձամբ չենք տեսել, բայց ինձ պետ եկամուտներից պաշտոնապես նամակ է եկել, որով նրանք ինձ ասել են, որ այո, դուք ճիշտ եք, բանկի աշխատակիցները ճիշտ եք, մենք չենք կարող գնալ նախկին տարեթվերով նայելով, բայց այս ժամանակահատվածում մենք խախտումը գտել ենք, մենք արձանագրել ենք, բանկին պարտավորեցնելու ենք վճարել այդ գումարները։ Այդ գումարները, որ մենք ասում ենք, դա միայն մեր գումարը չի, դա մեր Հայաստան Հանրապետության քաղաքացիների գումարն է։ Այսինքն արդեն պարտավորեցրել է պետք եկամուտը։ Հիմա ես կանգնան դառնամ այդ հարցին, այսինքն եթե այդ գումարները մեզ վճարելու լիներ բանկը, դուք տեսեք պետական մասշտաբի հանցագործության մասին եմ հաղորդում տալիս, ու որևիցե մեկը չի ուզում ինձ լսի, ազգային անվտանգությունը չլսեց, մնացած կարույց դատախազությունը չի ընդունում, մեր վճարվող գումարներից եկամտահար պետությանը գնալու էր, կենսաթոշակային հիմնադրամի վճարներ լինելու, այսինքն պետությունից գողանման մասնավոր սեկտորը, բանկը սեփական մասնավոր կառույց է եւ պետությունից գումար է գողանում, մենք հաղորդագրություն ենք տալի, որևիցե արդյունք չենք տեսնում։ Այսօր էլ չեք տեսնում։ Չենք տեսնում, այսօր չենք տեսնում, որովհետև պետ եկամուտները կամ վարչապետին ճիշտ չեն զեկուցում, կամ վարչապետի կողքը գտնվող մարդիկ կամ որոնք արգելում են այս գործընթացը։ Հիմա ասեմ, կներեք, հիմա ասեմ ինչումն է արծը։ Այդ արձանագրված խախտումը բողոքարկվել է բանկի կողմից եւ դուրս է եկել արձանագրության միջից պետ եկամուտներին։ Բանկը բողոքարկել է, հանել են ով, ոնց, ինչ լծակներ օգտագործելով, չէր կարող պետ եկամուտները սխալվել։ Եթե սխալվել է, ուրեմն թող պատժեն պետ եկամուտներին կամ պետ եկամուտներին տվյալ աշխատակիցները, որոնք ուրեմն ինֆորմացիան ճիշտ չեն տիրապետում, սխալ են կատարում իրենց գործը։ Այսինքն ըստայության մի դեպքում արձանագրել է, մյուս դեպքում չեղարկել է։ Այո, ինքը արձանագրել է, հետո ընդհացակարգային կարգով, այսպես ասեմ, բանկը կարող է եւ բողոքարկել տվյալ ակտի դեմ, դա օրենքով սահմանված է, կարող է բողոքարկել ու բողոքարկել արդյունքը կամ դրական կամ բացական արդյունք կունենալ։ Հիմա դրական արդյունքի ասել, բանկ իր բողոքարկումը պետ եկամուտների արձանագրության միջից իր կողմից արձանագրված խախտումները հանել է արձանագրությունը։ Այն պարոն Սիմոնյան, դուք ասում եք, որ նախկինում եղել է պետության դեմ հանցագործություն, բայց փաստորեն այսօր շարունակվում է։ Դուք ինչպես ձեր խոսքում նշեցիք, տոգորված եք հեղափոխությամբ, իշխանապետությամբ։ Հիմա էլ տոգորված, մենք նույն պաշտպաններն ենք հեղափոխությամբ, որտեղ արդարացի շատ բաներ ենք տեսնում, իհարկե չեմ ասում որոշակի ոլորտներ։ Բայց ձեր խնդիրն էլ արդարացի, ինչու այդ խնդրին լուծում չի տրվում։ Հիմա ասեմ ձեզ, ուրեմն մեր նախկին բանկի ղեկավարը տվյալ ժամանակահատվածում Մհեր Գրիգորյանը, հիմա փոխ վարչապետն է Հայաստան Հանրապետության։ Ես ուղղակի ասենց ոնց որ ուզում եմ իր աչքերի մեջ ասած նայեմ ու իրեն հարցնամ, երբ որ դուք ՎՏԲ բանկի նախագահ լինելով հանդերձ ազատվեցիք ընդդեղից, եկա Քարչին բանկ, դուք ստացաք ձեր գումարները, ինչ եմ սա ասում, սա իր աչքերի մեջ ասենց նայելով պետք է այս արցադրումը տրվի, որտեղ ինքը ստացել է այդ գումարը, ինքը իր արցակուրտայինները ստացել է, նույնիսկ իր վարչության նիստեր, որ ամեն ինչ շատ իրականացում է բանկում, ինքը վարչության նիստին այս արցը բարձրացել է, ինչու չեք վճարում աշխատակիցներին, բայց ինքը ենթակա մարդ լինելով, բանկի խորհրդի նախագահ, բանկի սեփականատերը Կարեն Սաֆարյան մերժել, արգելել է, որ իրենք վճարել։ Ու նույն այդ անձնավորությունը հիմա Մհեր Գրիգորյանը գտնվել ազգային ժողովում, այն ժամանակ չէր կարողանում պայքարել անօրինականության, հիմա ինչի ինքը չի պայքարում, կամ ստեղ շահերի բախում կա, մեր ունեցած ինֆորմացիա Մհեր Գրիգորյանը ունի նաև բանկում բաժնե մասեր, կամ շահերի բախումը ստեղ, որ ինքը չի ուզում վճարել, կամ այլ ինչ-որ ֆակտոր կա,
Կամ մեր հարգարժան պարոն վարչապետին, որին իրոք մենք հարգում սիրում ենք, մեր ամբողջ ժողովուրդը ու նաև մենք, բայց ինֆորմացիան իրեն ճիշտ չեն հասցնում, կամ իրա շրջապատում կռիսներ են հավաքվել, այսպես կարելի անվանել։ Հիմա այսպիսի փաստարկ ասեմ, վերջերս մենք սոցիալական շարժման ենք մասնակցել, չգիտեմ ընդեղ ովքեր են հավաքվել, ինչ նկատառումներով, բան մենք լրիվ արդարացի մեր պանջը, գիտեք ինչ կա, երբ որ մարդը ինչ որ միտեղ չի ասնում որևիցե մի արցունքի, ցանկացած միջոցի սկսում է գործադրել, չէ՞։ Մենք չենք ասել որևիցե մի արցունքի եւ սոցիալական շարժման աշխատակիցների համախմբող խմբի հետ մենք խորտակցելով եկանք նրան, որ մեր հարցը պետք է ազգային ժողովում ներկայացվի, լսվի, լսում է նշանակեն, մենք գնանք, մեր խնդիրը բարձրացնենք, մենք չենք ուզում փողոցային պայքարի դուրս գալ։ Դուք պատկերացնեք 500 աշխատակից փողոցային պայքարի դուրս գալով, ամեն մեկը իր ընտանիքը մի 4-5 հոգի ու արդեն հազարների ենք հասնել մեր թիվը, չէ՞։ Բայց մենք այդ պայքարը չենք ուզում, որտեղ ներկայիս իրավիճակը այն իրավիճակը չի, որ մենք գնանք այդ պայքարների ու երբեք չենք նախընտրել այդ տարբերակը, թեկուզի Հայաստանում ոնց տեսնում ենք արդեն լուծում է այդ հարթակումը կատարվում, էլի։ Եվ երկրորդն էլ մենք վստահել ենք վարչապետին ու հիմա էլ վստահում ենք, վարչապետը իրոք հանձնարարություն տվել այդ մարդը կատարել է իր քայլը, ինձ լսել է, մեզ լսել է, մեր նամակին ընթացք է տվել, սակայն չի կատարվում, հանձնարարությունը մինչև էլ չի գնում, ազգային անվտանգության ծառայությունը ինձ պատասխանում, որ դա այն մասշտաբի հարց չի, որ իրենք իրենց նամակի մեջ պաշտոնապես պատասխանեն, գնացեք դատարանով ձեր հարցելուցեք, մեր դատական նամակարգը ճղճի մի բալոտ էլ է ռուսական ասած, ճահճային վիճակում, հա, ու վերևից, երևի թե հիմա էլ շարունակում են վերևից հրանգները, եթե չէ, ինչու հիմա մերժում են դատական հարցերը, պարզ օրենքի կետ գոյությունի կա, ֆինանսների նախարարի հրամանը կա օրենքի պարզաբանում, որով տրվում է, որ աշխատակիցներին ազատելուց ինչ պետք է անես, ոնց պետք է վերաբերվես տվյալ աշխատակցին, վերջնաշվար կատարես, չվճարված արձակուրդներ վճարես։ Այդ պարոն Սիմոնյան, դուք դիմել եք ներկայիս բանկի ղեկավարությանը։ Դիմել ենք, վերջերս էլ ունեցել ենք էլի խումբ, դիմել ենք, մերժում են, դեռ ընդհակառակ մեր իրանց իրավաբան ունեն, որոնք դատականիստերին ներկայանում են, եթե իրենք ընդունեին իրենց սխալը, այդ իրավաբանին չէին ուղարկի պայքարելու մեր դեմ, չէ՞։ Իրավաբանին կասեն գնացեք կամ ինչ-որ մի փաստարկ բերեք, կամ ընդհանուր մեզ կանչեին որևիցե մեկ անգամ ինչ-որ մի կլոր սեղանի շուրջ զրուցելու, մեր խնդիրը հասկանալու, դիմել ենք, այո, դիմել ենք, բանկը կտրականապես տարբեր փաստարկներ ա բերում, որոնք ոչ օրինական փաստարկներ, որով ինքը չի ուզում վճարել։ Եթե հայաստանյան ներպետական ատյաններում խնդրին լուծում չտրվի, պատրաստում եք դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ առհասարակ որոնք են լինելու ձեր հետագա քայլերը։ Հիմա լավ, ես էսպիսի մի բան ասեմ, մենք շատ ենք տեսնում դեպքեր եվրոպական դատարաններում մարդու իրավունքների ոտնահարման դեպքերով Հայաստան Հանրապետության քաղաքացին դիմեն ու մինչ այլոց վճարումը պետություն է դգմանը, չգիտես ինչու։ Հիմա մենք էլ ասենք դիմենք եվրոպական դատարան, երևի թե կդիմենք, եվրոպական դատարանը գործերը պետք է հաջորդական քայլերով գնա, վճռաբեք, վերաքնի, սահմանադրական, որից հարցում չես ունենի, նոր հետո եվրոպական դատարան։ Լավ, մենք հաստատ շահելու ենք, հաստատ ընդդեմ շահելու ենք, այդ դեպքում պետությունը վճարի արդին բանկի պարտքը։ Հասկանում եք մեր համար ինչքան վիրավորական է, երբ որ դուք Հայաստան Հանրապետությանը վնաս ես տալի։ Մենք չենք ուզում հենց դա արած լինենք, եթե կայլա տեղում ընդհացակարգային ձևով, հանդիպումներով, քննարկումներով հարցը լուծել, ինչի մենք հասնենք ուրիշ տեղ, ճիշտ է, կարող կառավարությունը զբաղված է ինչ-որ հարցերով, մեր հարցը այլ ինչ-որ մի թեթև մի հարց է, չէ, թեթև չի, այստեղ խոսքը պետական անձնագործության մասին։ Այս հարցը դատանով պետք է չլուծվի, սա շատ հստակ, հստակ լուծում է այսպիսին, այո, պետության կառավարության կողմից հանձնաժողովը կազմում, բանկում ստուգում իրականացնում են, համ են նախարարի հրամանը, աշտանկային օրենսդիրքը ստուգում են իրականացնում, ոնց որ պետ եկամուտների կոմիտեն իրականացրել արձանագրեց, խախտում արձանագրեցին, բանկին պարտավորեցում են 3 օրվա մեջ գումարը վճարել, սառեցնեն բանկային արշիվները, այդ ոնց է, հիմա մի ասեմ, երբ որ քաղաքացին բանկի հետ խնդիր ունենում, քաղաքացու անձնական արշիվները սառեցվում են, չէ՞, ինչ որ մի բանկային գործարքի հետ կապված սարեցում է օրենսդրական նախաձեռնություն, թող եթե նմանատիպ հայցադիմումներ կլինեն, բանկի անդեպ ինչ որ մեկը խնդիր ունենում հայցադիմումներ կես, ինչ չեն սարեցում բանկային աշխ, թող օրենքում նախատեսեն, նախաձեռնեն այնպիսի մի բան, չի կարող լինել որ բանկը պարտք լինի քաղաքացու, կարող է, չէ՞, պետք է թող սարեցնեն հաշիվների գումարի չափով, ինչի մասին խոսքա գրնում, բանկային գործարքն է դադարեցնեն, բանկը արդեն պարտավորված կլինի վճարելու, լուսման տարբեր մեխանիզմներ կան,
Այս հարցը կարա լուծվի, բայց ամենավերջի վարիանտ եվրոպական դատարանը նշեցիք, կարող են գնալ դրան, եթե մեր համար նպաստավոր պայմաններ կստեղծվի։ Շնորհակալ ենք հաղորդման հրավերը ընդունելու համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Արջին բանկի ղեկավարության դեմ տարիներ շարունակ պայքարող աշխատանքային խմբի համակարգող Արման Սիմոնյանը։